Լույս հիմնադրամի և Հայաստանի-Ամերիկյան համալսարանի կազմակերպած բացենք մեր միտքը խորագրով անցկացնող սեմինարաշարի շրջանակում այսօր Ամերիկյան համալսարանում դասախոսել է Պրինստոնի համալսարանի դասախոս գիտությունների դոկտոր Դայան Սուվեյնը։ Նա Հարվարդի համալսարանի շրջանավարտ է, ԱՄՆ ազգային գիտությունների հիմնադրամի անդամ, իսկ 2011 թվականին ընտրվել է հաշվողական մեքենաների ասոցիացիայի անդամ։ Հաշվողական մեքենաները դոկտորի մասնագիտությունն է և հենց այդ թեմայով էր նրա դասախոսությունը։ Սուվեյնի գիտության կարևորությունը մեր առօրյայում թեմայով դասախոսությանը ներկայացվել են մեր դարի մարտ առավերները, գիտական հետազոտությունների և կրթության հնարավորությունները։ Դասախոսության հիմնական միտքն այն է, որ տեխնոլոգիաները և գիտություններն անհրաժեշտ են ցանկացած երկրի տնտեսական զարգացման համար, մանավանդ հաշվողական գիտությունները։ Միաժամանակ ուզում եմ կիսել իմ փորձառությունը, նաև սովորել այստեղի փորձառությունից, թե ինչպիսի դեր են կատարում կանայք ճշգրիտ գիտությունների մեջ։